Աստված մի արասցե, եթե հանկարծ բանը հասնի այն կետին, երբ Թուրքիայի եւ Ադրբեջանի պանթուրանական երազանքի համար իրենք առաջ քշեն Իրանի Հանրապետության մասնատումը, եւ դա շատ ավելի վտանգավոր կդարձնե, որովհետեւ Հայաստանը ընդհանրապես կղզիացման կենթարկվի, բռնի կղզիացման, հետեւաբար ամերիկահայերը ոչ միայն TRIPP-ի հետ կապված ջատագովական ամերիկահայեր եւ հայասեր ամերիկացիներ ոչ միայն TRIPP-ի հետ կապված ջատագովական աշխատանք պէտք է տանին, այլ նաեւ պէտք է բարձրաձայնեն եւ իրենց ձայնը միացնեն այն խոշոր զանգվածին, Ամերիկայի քաղաքացիներին, ովքեր կտրականապես դեմ են պանթուրանիզմին։